որովհետև չափից շատ ժամանակ պահպանության բոլորը կառավարության ուշադրության կենտրոնում է եւ մտահոգություն կա այն բարելավելու։ Եվ իսկապես մեզ ուշադրանների ոլորտի ներկայացուցիչներից համար շատ կարևոր է նամանավանդ Կոմոսը, միջազգային կազմակերպությունը, որը ուշադրանների եւ տեսարժան վայրերի վերաբերող կազմակերպությունն է նրա պահպանելու։ Այս մեզ հետաքրքրում է նաև եւ մտահոգում է նաև այն վիճակը, որ կա ուշադրանների պահպանության բնագավառում այսօր։ Ուրեմն գաղտնիք չի, որ 2003 թվականից ուշադրանների պահպանության համակարգը ներգրավեց ուշադրույթի նախարարության մեջ և տարանուցվեց նախարարության մեջ, այսինքն համակարգը, որը որ գոյություն ուներ ուշադրանների պահպանության համակարգ որպես այդպիսին, նա տարանուցվեց ուշադրույթի նախարարության մեջ և կորցրեց ինքնուրույնությունը, կորցրեց լծակները, ըստ էության կորցրեց որպես համակարգ լինելու իր գոյությունը։ Դրա համար հիմա մեզ ուրախացրեց ուշադրանների պահպանության ոլորտի ներկայացուցիչներից ուրախացրեց այդ հանգամանքը, և մենք որոշեցինք, որպեսզի մեր մտորումները, մեր մտքերը կամ մեր առաջարկները այդ առիթով ներկայացնել, որտեղ ամենակարճ ճանապարհը ձեր միջոցով ներկայացնելն է։ Եվ ունենք անհատություն կամ ասեմ մտահոգություն, որ ուշադրանների պահպանությունը ինքնին մշակութային ժառանգության մի մասնիկն է, մասն է, և այդ ամբողջականության մեջ պիտի մենք դիտարկենք ընդհանրապես, նաև տեսնենք ինչպես է այդ դրակորությունը աշխարհում։ Աշխարհում ընդհանրապես ընդունված է և շարժական, և անշարժ ժառանգությունը, և նյութական, և ոչ նյութական ժառանգությունը համատեղ դիտարկել, այսինքն մի համակարգի մեջ, դա լավագույն տարբերակն է։ Բայց մեր պետությունում, մեր երկրում խորհրդային տարիներից ի վեր գործել է մի համակարգ, որտեղ ուշադրանները անշարժ ժառանգությունը, ուշադրանները դրան անկախ են դիտարկվել, դրանք տարբեր տարիների, տարբեր ժամանակներում եղել են տարբեր գերատեսչությունների համակարգում, այդ եղել է և ճարտարապետության քաղաքաշինության պետական կոմիտեի ժամանակին Գոստրոյի կոչում, այդ Գոստրոյի համակարգում եղել է, և նաև մշակույթի նախարարության համակարգում եղել է անկախ այդ կազմակերպությունը, և փորձը ցույց է տալիս, որ ամենալավագույն տարբերակը, երբ որ այդ կառույցը աշխատել է և ավելի պրոդուկտիվ է եղել, ավելի արդյունավետ է եղել, այդ արդյունավետությունը երևացել է, երբ որ ինքը անկախ է գործել, այսինքն ունեցել է լծակներ, ունեցել է ֆինանսական անկախություն և համալրվել է լուրջ մասնագիտական կազմով, և այդ անկախ ժամանակների կառավարումներից մեկը, երբ որ ուշադրանների պահպանության վարչությունը անկախ կառույց է, կառավարության առընթեր, դրա տեղական է նաև Արուն Արեշյանը։ Եվ ես կարճ նորից ընդհատեմ, բանը կարճ վերջացնեմ իմ խոսքը հետևյալ սկզբունքով, որ անհանգստացնում է ինչ է, որ համակարգը պիտի վերականգնել, այսինքն նրա ամբողջականությունը պիտի վերականգնել, նրա բաղադրիչները, որոնք այսօր գոյությունն են, և այդ բաղադրիչները ինքնուրույն են աշխատում, այսինքն մենք ուշադրանների պահպանության համակարգ ստերության գոյություն ունի, համակարգի մեջ գոյություն ունեցող բաղադրիչները կան, բայց նրանք գործում են անկախ, ինքնուրույն, և համակարգը չի աշխատում ամբողջական։ Դրա համար կարծում եմ, որ եկել է ժամանակը, և առիթը կարելի է օգտագործել, որպեսզի մեր պատասխանատուները սերևույթին փորձեն մասնագետների հետ խորհրդակցել և վերականգնել համակարգը, որ բոլորի կարծիքն է վերականգնել համակարգը, իսկ համակարգի վերականգման պարագայում արդեն կարևոր չի լինի, թե դա մշակույթի նախարարության համակարգում կլինի, թե քաղաքաշինության համակարգում կլինի, թե մեկ այլ գերատեսչության համակարգում, կարևորը որ ինքը համակարգը ամբողջանա, ունենա լծակներ, ունենա ֆինանսական անկախություն և համալրվի մասնագետներով, այս դեպքում ուրեմն նա արդյունավետ կաշխատի։ Դա համեցեք, որ այն շուտ դեպքը հարցի շուտ։
Ես սկսեմ նրանից, որ աստորեն մեր հայոց մշակութային ժառանգությունը մինչև հիմա, եթե մենք նայում ենք շատ լայն ընդարձակ միջազգային տեսադաշտից ելնելով, չափազանց դեռ թերագնահատված բնակավայր է։ Այսինքն մեր հայոց մշակութային, առարկայական մշակութային ժառանգությունը, լինի դա շարժական թե անշարժ, ունի երկու կարևորագույն նշանակություն. Առաջինը դա պահպանում է մեր ազգային հիշողությունը և առարկայական ձևով վկա է մեր պատմության, որը շատ ավելի համարժեք է ներկայացնում և օբյեկտիվորեն այն մեր ամբողջ անցած հազարամյակների անցյալը, քան ցանգացած պատմական գիրք, և մյուս կողմից դա այն վկան է այն եզակի պատմական ճանապարհին, որը մեր ժողովուրդն է անցել, և դրանով իսկ պետք է Հայաստանը դրվի աշխարհի քարտեզի վրա։ Եթե դուք գիտեք, հիմա մարդիկ ավելի շատ տեսողական կերպով ընկալում են աշխարհը, քան թե կարդալով, ճանապարհորդելով, դիտարկելով ամեն տեսակի տեսաժապավեններ, հեռուստատեսային ծրագրեր և այլն, ինտերնետ հատկապես, և շատ ավելի քիչ են կարդում։ Եվ այդ իմաստով մեր ժառանգությունը դեռ շատ քիչ է հայտնի։ Բայց եթե մենք հիմա ասենք, թե ես որպես պատմաբան, որպես հնագետ, ասենք, թե եկեք մենք ներկայացնենք ամբողջ աշխարհին և նաև մեր ժողովրդին մեր հայոց մշակութային ժառանգությունը, իրականում մենք դեմ ենք առնելու ահավոր դժվարություններին, որովհետև այդ ժառանգությունը համապատասխան ձևով նրա և պահպանությունը և ներկայացնելը կազմակերպված չէ։ Այ ես դե հաճախ, պաստորեն, ես տարբեր երկրներում եմ ապրել և աշխատել, հիմա վերադարձել եմ Հայաստան, և հաճախ շփվելով տարբեր երկրների և մասնագետներից, և հատկապես այցելուների լայն զանգվածների, նրանք գնում են Գառնի Գեղարդ, գնում են Էջմիածին, հետո մի քանիսը հարցնում են, դուք ինչ է, ուրիշ ոչ մի բան չունեք, իրականում մենք ունենք այնքան շատ բան և շատ արժեքներ ցույց տալու, կամ ասում են, դուք ինչ է, եկեղեցիներից բացի ուրիշ ոչ մի բան չունեք, այսինքն իսկ մենք ունենք մի փարահեղ մշակութային ժառանգություն, որը պահպանության կարիք ունի, որը վերականգնման կարիք ունի, ուսումնասիրության կարիք ունի, և դրանք բոլորը պետք է իրար ձեռքին տված դնան։